մեզ հարցում են ձեր պապերը որտեղից են եկել, դուք արդեն մենք պապ ենք դարձել եւ հիմա բանակը ղեկավարում է 3-րդ սերունդը արդեն, իսկ մեր թորները արդեն բանակում են։ Այսինքն ապրիլյան պատերազմի ժամանակ մի ընտանիքից պապը, թորը եւ ծորը կրվում են։ Այսինքն բայց տարբեր ճակատներ են, որովհետեւ հնարավոր չէ։ Եվ մենք նույն ձևով այսպես ուրեմն շատ մեր դժվարությունների գնով կառուցեցինք բանակը։ Ասում ամենավեհ արժեքը, որ մենք ունեցանք, դա Շուշիից հետո բանակի կառուցումն է։ 95 թվականին տոնում ենք Շուշիում ու Շուշիից հետո եկանք հրապարակ ու դրանից հետո փոքր շքերթ էր, դեռևս ոչ այնքան փոքր չէ, բայց առաջին հերթին, երբ որ Ղարաբաղյան պատերազմի վետերանների ուրեմն գունդն էր անցնում Բաղրամյանի, ուրեմն Բաբաջանյանի, Իսակովի, մեր ուրեմն Խամփելյանցի նկարներով եւ իրենց պապերի նկարներով, այնուհետո մենք անցան մեր զինվորները եւ մեր հրամանատարները արդեն 40-42 տարեկան, ուրեմն այնտեղ մի տրանսպարանտ տեսա, Շուշիից, հաղթանակը Շուշիից։ Տանում էին այդ տրանսպարանտը, որ աշխատավորներն անցան, տանում էին 6-ից 7 տարեկան շուշեցիները։ Նրանք 3 տարեկան են, որ Շուշի բնակիչ դառան, մի 6 տարեկան են։ Ուրեմն եւ հետաքրքիր ինչ է, երբ որ զրուցեցի, ասեց հիմա ասի որտեղ ես ապրում, ասեց Շուշիում։ Ասեցի բայ Շուշի այս տանը թե որ տանը, ասեց մենք ենք նորակ, մի նոր տունել ենք կառուցել, մենք թուրքի տանը չենք մնում, մենք հայ տանն ենք մնում, ասի այնտեղ ակին բնակարաններ կա, ասում մենք քանդեցինք, որ մեր պատերը ինքներս կա, բայց բոլոր պատերը որտեղ որ բացել ենք, մեր սրբատաշ խաշկարներն են եւ հավերժության զինվորներն են։ Էլի սպարապետի նկարն է, Աչում Այդայի հատվածում մեր Մարշալ Բաղրամյանի, այսինքն մենք դաստիարակվել ենք նրանց սերունդն ենք եւ այդ ոգին նրանցից է եկել։ Պատահական չի, որ մի ամբողջ Ղարաբաղի այդ Արցախի շրջանը տվել է բազմաթիվ մարշալներ, գեներալներ, քանի որ դուք մտերիմ եւ ընկերներ եք եղել, ուրեմն եւ բանակաշինության մեջ իրար հետ ինչ որ ճանապարհ եք անցել, խոսքը մեզ սպարապետի մասին։ Այդ օրերին իր զգացողությունը ինչպիսին էր։ Այդ օրերի հաղթանակների բերկրանքը մենք քանի որ գիշերները չենք քնել երբևէ ու չենք զգացել օրերի տարբերությունը, իր մոտ միակ կերպ էր արտահայտում։ Ինքը ուրեմն արտահայտում էր ընդհանուր առմամբ շատ ուժեղ ծիծաղով։ Խփում էր ուսներից ու ասում էր, երբ որ մենք մտանք Գերագույն խորհուրդ, այդ ժամանակ Գերագույն խորհուրդ էր կոչվում դեռևս, ուրեմն մենք Վազգենը պիտի հայտներ Շուշի գրաման լուրը։ Ուրեմն բոլոր պատգամավորները նստած էին, մենք 4 հոգով ուրեմն բարձրացանք, ինքը ինձանից թվերը ուզեց, թե ինչքան ջոկատներ են կրվել, ինչքան զոհեր, ինչքան սպառազինություն են հասցրել եւ հիմա այս միջանցքով տվյալ իրադրության մեջ մենք հասնենք այնքան տեղափոխել, ինչքան ինքնաթիռներով, կացական ավիացիայի մեր լոչիկներով եւ ուրեմն էսկադրիլայի, ուրեմն նոր էսկադրիլայի կազմավորված էսկադրիլայի ուրեմն մեր հրամանատարներով եւ ռուս հրամանատարների, որոնք մեր հետ հավասարաչափ կրվեցին ուղղաթիռներով եւ ուրեմն ինքնաթիռներով։ Եվ հետեւյալը ասեց, այդ падգամը մինչեւ հիմա էլ պիտի կատարենք։ Ասեց մենք այս բոլորը արեցինք։ Շատերը այս հաղթանակների դափնիների վրա ուզում են ննջեն եւ բայց ես ձեզ զգոնության կոչ եմ անում։ Զգոնության կոչ եմ անում իմ երկրապահ ընկերներին, ազատամարտիկներին, կուսակցական ընկերներին, որոնք բաժակ են բարձրացնում ու պատերազմը վերագրում են, որ իրենք էսի սա հաղթեց, այն մեկը էկցիեր է ուզում, չեմ ուզում անուններ տան, թե որ կուսակցությունները, այն մյուսը որս ավտոմատներ էր ուզում, ասեց հիմա ոչ մեկը այդ պատերազմը մեկ վերագրիձ է։ Սա հաջորդի սադարավան հաջորդի միասնական ուժի ու ոգեղենի հաղթանակներ։ Մի պա կորցնենք զգոնությունը ու շարունակենք դիվանագիտական ճանապարհով, մինչև այսօր շարունակում է դիվանագիտական ճանապարհներով, եթե դուք հերթով
ցույց է տալիս թե նախարարած, թե նախագահային եւ թե մյուսներին, եթե դուք չամրապնդեք այս հաղթանակները դիվանագիտական ճանապարհով, չամրապնդեք այս հաղթանակը շարունակաբար տնտեսական դաշտում եւ այլն, այս հաղթանակները եւ ննջեք դարբինների վրա Երևանում եկած ուրեմն դիրքերը թողած գիշեր ցերեկ այսօր այս հյուրանոցում այն հյուրանոցում քեֆ անեք ու բարձնակ ուրիշ երկրների տարածքում դեսպանատներում փոխանակ ամրապնդեք թե մենք ինչ ենք արել եւ Արցախի ոչ թե անկախությունը այլ միացումը ամենակարևորն է այս իրավիճակում եւ մենք պետք է հետ բերենք բոլոր այն հողերը եւ Շահումյանը նույնպես որտեղ որ դա հայկական իսկական համահայկական միասնություն եւ սա իրեն պատգամն էր պաստորեն եւ իր պահանջը ասում էր ես հիմա հպարտ եմ զինվորով բայց այնպես արեք որ հպարտանան իրենք մեզնով ասենք զինվոր ասելով ասեց ես էլ եմ մի զինվոր ու Բաղրամյանի խոսքերը բերեց մեջտեղ Բաղրամյանն ասում էր երբ որ ես առաջին անգամ Սարդարաբադում առաջին անգամ կորպուսի կազմում որպես դասակի հրամանատարի տեղակալ դերևս կիսասպա վիճակում ուրեմն կռիվ էի տալիս ես ինձ թվում էր թե ես հրամանատար եմ բայց երբ որ ճակատամարտը ավարտվեց ու ես տեսա որ ես ահագին բան կորցրեցի իմ ընկերներից կորցրեցի ես զգացի որ ես դեռ զինվոր եմ ասում եմ անցան ժամանակները երբ որ ես արդեն իսկ ակադեմիական կրթություն ուներ եւ արդեն իսկ ուրեմն ճակատի հրամանատար էի ու գեներալի կոչում ուներ ուրեմն մի օպերացիայի ժամանակ որ ճայճով անցնում ենք դեպի Բելարուսիա ուրեմն նայեցի որ իմ զինվորները ես առաջ եմ գնում իմ զինվորները չկան մարտադաշտում ասի մեկն էլ զինվոր է ուրեմն ես եմ զինվորը ու այդ օպերացիայից հետո երբ որ մեծագույն հրամանատարությունը Ստալինի ղեկավարությամբ փորձում էր ինձ որպես հրամանատարի կոչում ավելացնել կամ բան ասի ես զինվոր եմ կոչումը տվեք հրամանատարին հրամանատարը ով էր բայց այդ դաշտում ասում է հրամանատարը զինվորն է որ ճայիճը ճիշտ տեղից չջանցեց ուրեմն այսօր Վազգեն այդ խոսքերը մեջ վերելով ասեց մենք այնքան ժամանակ զինվոր կմնանք մինչև որ Շուշին չհասցնենք մինչև Տարոն աշխարհ մենք այն ժամանակ զինվոր կլինենք որ մեր տանը այնքան հեռավորություն լինի մեր տնից ոնց որ բանը ես միշտ ասում եմ քանի կիլոմետրագրադը խփում ասում եմ ասենք 18-20 ասում եմ ինչքան է իրանց ուրագանը ասի 32-40 ասես այ 40 կիլոմետրի այդ սահմանից այն կողմ պետք է հասնեն դեպի արևմտյան եւ երբ որ բանակցությունները գնում են ու իհարկե այդ բանից հետո եղավ խայտարակ պարտություններ նահանջներ բոլորը կարծում են թե հաղթանակներ Շուշիի այդ դափնիների վրա ննջելու պատճառով եւ դիվանագիտական խնդիրները չլուծելու պատճառով մոջախետներ աղվանցիներ եսիմ իսլամական պետություններ, որ մեր դեմ սկսեցին Մարտակերտում կռվել եւ մահապարտների դեմ էին կռվում եւ ուրեմն կռվում էին ուրեմն մեր երկրապահ ջոկատների, մեր ազատամարտիկների դեմ, ուրեմն այդ ժամանակ մենք հասկացանք, որ ոնց որ հետագայում Շամիլ Բասարյանը ասեց, որ այստեղ ամենակարևորը երիտասարդական արյունն է, բայց մենք տեսնելով նրանց դիվանագիտությունը այլևս հետ են գնում հայրը հաղթեցին դրանով որ հումանիզմը ծրեցին պատերազմի մեջ հումանիզմը մենք ծերերին ու երեխաներին երբեք չսպանեցինք աչքի առաջ հումանիզմը ասես մեզ մղեց որ մենք այստեղ գործ չունենք անելու սա իրանց երկիրն է ու Վազգենի մյուս խոսքերը որ ինքը հետագայում որ մի բանավեճ կայացավ ասեց լսեք ուրեմն այս պատերազմի ելքը դիվանագիտության ելքը արևմտյան ուրեմն մեծ Հայաստանն է Սևրի պայմանագիրն է եթե հիմա մենք բանակցություններ ինչ բանակցություններ որ վարում ենք ուժեղանալու համար ենք վարում տնտեսությունը պետք է հասցնենք նրան որ մենք կրկնակի անգամ ուժեղ լինենք հակառակորդից երակի անգամ ուժեղ լինենք որ նա այլևս բանակցությունների անուն չտա ու մենք ամրապնդվենք մեր իսկ խաղաղությամբ ոչ թե նրանց հարվածներով ու շատ դեպքերում արդեն իսկ նրանց պաշտպանության նախարարները
Վազգենից հարցնում էին, ասում էին, բանը, ես մենք չենք, բանը, ինչ անենք, հրամայում ենք, բան, ասում էր, կզեկուցես առավոտը, նրանց պաշտպանության նախարարին, Գուլիևին, ասում էր, առավոտը կզեկուցես, որ շանտողություն չես արել, թե չէ կմտնել բարդա, ասինքն խնդիր կար ստեղ, Հաշվի էին նստում, մեզ ասում են, թե հետ եք, այդ մեր հողերը չի իբր, բայց հետ գալու ճանապարհը մենք լավ գիտենք, պետք է բնական սահմաններ լինի, ինչ-որ առաջ էր քուրը, բնական սահման, և Սամվել Բաբայանը մի լավ խոսք ուներ, ասում էր, ես ջրանցքին հասնենք, նոր հետո կտեսնենք, այդ ջրանցքի ուղղությունները կտրեցինք, բայց մինչև էր, այսօր որ Ադամի ջրանց կտրել են, վերևից բարդայի տակից կտրել են, էլի, այդ պլանը չկատարեցինք, էլի, և դրա համար մեր պաշտպանության նախարարը երբեմն ասում է, մենք իրանք չգիտենք, թե ինչ ունենք կորցնելու, երբ որ առաջիկա պատերազմում մենք մեր իսկ պլանը կկատարենք, որ այլևս այս կողմ չգա, այդ բնական սահմաններից։ Իսկ այն սահմանները գետից գետ, որ ասեցինք, հաստատեցինք, գետից գետ սահմանը, երբ որ բանը ասեց Դարիբարթյանին տար, ինքը գնում է, իր ոտը խերով է, ասի կամանդոսը բան կանի կվիրավորվի, ասի պետք չի էլի, որ միջամտի, ասեց դու տա, թող ինքը ընդեղ նստի, իր ոտը խերով է։ Կամանդոսը կարող է անհաջողություն, ինքը լավ բան է, հրամանատար է, բայց կարող է, որ բանը Դարիբարթյանը կողքը չնի, իր ոտը խերով, իսկ Դարիբարթյանը հակառակն արեց։ Ինքը չնստեց այդտեղ, կամանդոսին ասեց դու շտաբում նստի ղեկավարի, կամանդոսը չէր ուզում շտաբում մնալ։ Աշխոմը ասում էր մի հատ ասկերանին խփեք, բանին խփեք, այս կողմը խփեք։ Ձախ է խլում, արդեն Դե մենք գիտենք Կամանդոսի ներդրումներ իր մասնակցությունը անշուշտ։ Գիտեք ինչ է, այդ օրը բարձրացավ 5 կիլոմետր լեռներով ու Սասունը այսօր պատմում է, որ իրար հետևից որ գնում է, ասում է ես մի քիչ կանոնեցի շունչ քաշելու ես, անտերը բաներ անում, մի հատ խփել են, մի թեթև վիրավոր էր ասում, կանոնեցի շունչ քաշելու, ես գիտեմ բանը հետևից է գալիս։ Դու մի ասա, ես առաջը շեմ նայել, Բարբարտյանը արդեն են վերի 26-ի վերևի դիրքում արդեն, ասում են այդ արագությամբ անցել էր ինքը։ Ուրեմն ես եմ մի քանի անգամ վկա եղել, այսօր Դարիբարթյանի ուրեմն գերեզմանին ծաղիկներ դնելուց առաջ հիշեցի Կամանդոսի խոսքերը։ Ասեց ուրեմն դու ինձանից շատ քայլեցիր Շուշիի ազատագրման ժամանակ, բայց ուրեմն ես քեզանից շատ խփեցի։ Ես քեզանից շատ խփեցի։ Ես բոլորին աշխատացի, այդ թվում քեզ։ Առանձնահատուկ ուզում եմ շնորհավորել բոլոր մայրերին, քույրերին, ընդհանուր հաղթանակն է մեր ծնողներին, այս կողմում հայրս է, որ հայրենական պատերազմի մասնակից է, այս կողմում մայրս է, որ 15 թվականին եկել է, իսկ իր հայրերը, պապերը մնացել են ընդեղ, Արևմտյան Հայաստանից, Մուշից, Խասից եւ այլն։ Բանակին եմ ուզում շնորհավորել ամբողջ հրամանատարական կազմին, սպայակազմին, զինվորներով հանդերձ եւ ամբողջ ղեկավար կազմին եւ անպայման ցանկանում եմ, որ իրենք հաղթանակած Շուշի ունենան, հաղթանակած Շուշի առանց զենքի գործադրման, մեր ուժեղությամբ, ոգեղույնով եւ ստրատեգիական ռազմավարական ձեռքբերումներով։ Իսկ ես բոլոր ամբողջ հաջողորդին եմ շնորհավորում երկրապահ հաջողորդի, երկրապահ բանակ հաջողորդին եմ շնորհավորում։ Ինչի երկրապահ բանակ։ Երկրապահները շատ դեպքում մտածում են, թե երկրապահ հասարակական կազմակերպություն։ Այս վաղ երկրապահ հասարակական կազմակերպություն չի եղել։ Երկրապահները երկիր պահող զինվորներն են, անմաններն են, եւ իրանց հիմնի մեջ գրում են, նրանք ասում են հիմնի մեջ գրված է հետեւյալ խոսքերը, ուրեմն որի հեղինակը ես եմ, Ռոբերտ Պետրոսյանը, կոմպոզիտոր։ Ուրեմն հիմնի մեջ մենք ասում ենք, մենք ուրեմն երկրապահ կամավոր ենք Հայաստան, մենք զորավար ու զինվոր ենք Հայաստան, երթումն է մեր հաստատական պինդ եղիր, ինչքան էլ որ դժվար լինի դիմացի, իսկ մեր զոհվածների հարազատներին կասեմ, որ նրանք կանգուն են եւ այսօր Եղաբլում ծաղիկներ դնելուց մենք ծառեր տնկեցինք, 28 տարվա ծառեր եւ 60 հատ ծառ տնկեցինք, որ 60-ամյակի օրը մենք անպայման դիմավորենք, ուրեմն մեր տարոնում, մուշում ու սիփար սարի տակ։ 1000 փառք ու պատիվ մեր զինվորներին, շնորհակալություն։ 1000 փառք ու պատիվ։ Միշտ նոր հանդիպում։